Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա։ Մեր ձմեռային եթերաշրջանում ես ասեցի, որ ունենք նոր նախաձեռնություն 3W ինտելեկտուալ ակումբը, որի շրջանակներում կազմակերպվող մրցաշարերի հաղթողները կստանան իրավունք մասնակցելու մեր արտամրցութային խաղերից մեկին։ Այդ մրցաշարերից առաջինի արդյունքներով այդ իրավունքը բաժին հասավ Team Group ընկերության թիմին, եւ ես խաղի եմ հրավիրում Սերգեյ Տոնոյանի թիմին, ինժեներական բաժնի ղեկավար Գալուստ Թարոյան, բիզնես կառավարիչ գործառնական տնօրեն Լիլիթ Խաչատրյան, միջուկային էներգետիկ վերականգնվող էներգետիկայի ուղղության պատասխանատու Ալբերտ Հովանիսյան, նախագծերի ղեկավար Քրիստինա Սուքիասյան, ճարտարագետ Արամ Խալափյան եւ թիմի ավակ քաղաքագետ սթրիմինգային ծառայության ղեկավար Սերգեյ Տոնոյան։ Սերգեյ Տոնոյանի թիմի դեմ այսօր կխաղան Գուրգեն Գրիգորյանը, Աննա Աստանյանը, Սամվել Ներսիսյանը, Լոլիտա Թայիրյանը, Քրիստինե Բեգլարյանը, Լիլիթ Չախոյանը, Համլետ Մաթևոսյանը, Բլից, Վահե Հարությունյանը, Էրնա Միրիջանյանը, Դավիթ Աբգարյանը, Արտակ Թադևոսյանը եւ հարց Յունիբանկից։ Ինչ որտեղ երբ գարնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Պարոն Տոնոյան, Այո, պարոն ինչպիսին էր ձեր զգացողությունը, երբ իմացաք, որ մասնակցելու եք հեռուստախաղին։ ոգևորվել էինք բոլորս։ Իսկ հիմա լարված եք, թե այնուամենայնիվ ոգևորված։ Համ լարված ենք, համ ոգևորված, առաջին անգամը։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Ձեր դեմ խաղում է Համլետ Մաթևոսյանը, մարզական վերլուծաբան Վանաձորից։ Մայքլ Բաֆերը, ունենալով անմիջական կապ սպորտի հետ, ինքն իր դերում նկարահանվել է Ռոքի Բալբոայի մասին պատմող մի շարք ֆիլմերում, ինչպես նաև հնչյունավորել է ինքն իրեն Սիմփսոններ սերիալում։ Ուշադրություն հարցը։ Իսկ ինչն է ապահովագրել Բաֆերը, ժամանակ։ Մենք պատրաստ ենք, պարոն հաղորդավար։ Լսում եմ ձեզ։ Ալբերտը կպատասխանի Հովանեսյան։ Լսում ենք ձեզ, պարոն Հովանեսյան։ Պարոն հաղորդավար, քանի որ Մայքլ Բաֆերը հայտնի կոնֆերանսիա է բոքսում եւ ոչ միայն, եւ այդ ֆիլմում ինքը կոնֆերանսիայի դեր էր խաղում, ինքը ապահովագրել է իր հայտնի ձայնը։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Հովանեսյան, դուք բոքսի սիրահար եք, թե սպորտի ընդհանրապես։ Ընդհանրապես սպորտի։ Եվ մասնավորապես բոքսի։ Մայքլ Բաֆերը հայտնի կոնֆերանսիա է, պարոն Հովանեսյան, որը մենամարտերից առաջ հայտարարում էր բռնցքամարտիկներին։ Բաֆերն ապահովագրել էր իր ձայնալարերը 1-0 հօգուտ գիտակների։ Ինչ որտեղ երբ գանանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, մեր վստահելի գործընկերն է Եվրոստանույութ ընկերությունը, մեր համեղ գործընկերն է Աթենք ընկերությունը, մտքի թարմության մեր գործընկերն է Ռոյալ Արմենիա սուրճը, գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն։ Այսօրվա խաղի լավագույն գիտակին, ծանրամարտիկ, Եվրոպայի կրկնակի չեմպիոն Գարիկ Կարապետյանը նվիրում է ամերիկացի գրող եւ տնտեսագետ Նասիմ Նիկոլաս Թալեբի, երբ խաղադրույքը սեփական մաշկտ է, մոտիվացիոն աշխատությունը սեփական մակագրությամբ։
Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Զանգակ գրատների ցանցին։ Գրատան գործունեությանը ծանոթանալու համար կարող եք այցելել zangak.bookstore.am կայք։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Պարոն Հովհաննիսյան, Այո, պարոն Արտավար։ դուք ասեցիք, որ սպորտի սիրահար եք եւ մասնավորապես ես գիտեմ, որ Թուրինի Յուվենտուսի մոլի երկրպագու եք։ Անշուշտ, իսկ ուրիշ թմեր կան։ Անկամ ինտերել չկա։ Մեր հայրենա սիրական նկատառումներով ինտերը կա հիմա։ Իսկ Յուվենտուսի խաղը երբևիցե առիթ եղել է դիտել հենց մարզադաշտում։ Պատրաստվում եմ այդ երազանքս իրականացնեմ, ճիշտն ասած։ Ձեր դեմ խաղում է Լոլիտա Թայիրյանը, խմբագիր Երևանից։ Ինչպես ցույց են տվել վերջերս անցկացված հետազոտությունների արդյունքները, դրա իդեալական տևողությունը 8 օր է։ 9-րդ օրվանից սկսած դրական հույզերը կամաց-կամաց նվազում են, իսկ 11-րդին լիովին անհետանում են։ Ուշադրություն հարցը։ Ինչի մասին է խոսքը։ Ժամանակ։ Գնումներից շոփինգից հետո, երբ որ իմպուլսիվ գնում ես անում, ինչ-որ էմոցիաներ պետք է լինեն։ Օրա իդեալականը։ Որ 9-րդ օրը նվազում է, 11-ում անհետանում է։ Weekend-ը, հարթին, ինչ-որ Ճանապարհորդություն, արձակուրդ։ Արտապահությունների հետ է կապված։ 11-րդ օրում ինչու է անհետանում այդ ոգևորվածությունը։ Որտեղ վերադառնում ես։ Հետ գալուց հետո։ Հետ գալուց հետո։ միգուցե ճանապարհորդում Առաջի օրն է ասում։ Իդեալական տևողությունը 8 օր է, բայց դա եթե կապված կարա ինչ որ 2 բան լինի, շաբաթ, բնական երևույթ ինչ որ բան լինի տենց 8 սնունդից 11 կողմը։ կարճ ավելի։ Հարսանյաց արարողության հետ կապված կարա լինի։ Ամուս հարսանիք։ Վերջին ժամանակներն պատրի բիցից ենք մենք ավելի Իդովի դարձել։ մեսից միգուցե մեղրամիսը 8-րդ օրը 9-10 Այլ որպես տարբերակ։ Զգացմունքի հետ է կապված Դպրոց գնալու առաջի շաբաթը ոգևորված գնում ես հետո Առաջի դասը։ Все-таки отпуск, էլի։ Տարբերակն ենք պատասխանում։ Քո տարբերակը։ Շոփինգի։ Պարոն Տոնոյան, Կպատասխանի Կրիստինան Սուքյասյան։ լսում ենք ձեզ Տիկին Սուքյասյան։ Պարոն Հաղորդավար, կարծում ենք, որ դա շոփինգից, իմպուլսիվ գնումներից ստացած էմոցիաներն են, որոնք սկզբում մինչև 8 օր մեզ բավականացնում են, 9-րդ օրը սկսում են նվազել եւ 11-րդում լիովին անհետանում են, ու մենք ստիպված նորից գնում ենք շոփինգի։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ըստ հետազոտության արդյունքների, Կրիստինա, 8-րդ օրը մարդիկ զգում են, որ աշխատանքային ստրեսն ամբողջությամբ անցել է եւ նրանք ինչպես հարկն է հանգստացել են իրենց պարտականություններից։ Խոսքը դուք ունեիք այդ տարբերակը արձակուրդի մասին է։ Մեկ-մեկ Լոլիտա Թայիրյանը բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Աթենք ընկերության PR բաժնի ղեկավար Մարիամ Ղարդյանը։ Բարի երեկո, Տիկին Ղարդյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Շատ հաճելի է կրկին հանդիպել Նմանապես։ ձեզ մեր դահլիճում։ Տիկին Ղարդյան, վերջին տարիներին Աթենք ընկերությունը սոցիալական պատասխանատվության կարևոր ուղղություն է դարձրել կրթությանն աջակցելը։ Իսկ ինչի վրա է հիմնված այս մոտեցումը։ Պարոն հաղորդավար, մեր մոտեցումը հիմնված է շատ պարզ եւ երկարաժամկետ տրամաբանության վրա, այսինքն մենք ներդրում ենք անում այն մարդկանց կրթության մեջ, ովքեր ապագայում ձևավորելու են մեր ապագան եւ նաեւ մեր երկրի ապագան, եւ մեր ներդրումները դրանք բարեգործական քայլեր չեն միայն, դրանք ռազմավարական որոշումներ են, որով մենք ցույց ենք տալիս, որ օգնում ենք ապագա մասնագետներին, օրինակ տեխնոլոգներին, արտադրության ղեկավարներին, ինժեներներին, սննդի անվտանգության մասնագետներին ձևավորվել ավելի պրոֆեսիոնալ եւ ավելի լավ միջավայրում, ինչից շահելու է ամբողջ ոլորտը եւ հետեւաբար շահելու են նաեւ մեր ընկերությունը որպես պատասխանատու արտադրող ընկերություն եւ ուզում եմ հիշեցնել, որ անցած տարի մենք ագրարային համալսարանում ամբողջովին վերանորոգեցինք եւ կահավորեցինք լսարաններից մեկը, ինչը շատ մոտիվացնող էր ուսանողների համար եւ շատ ուրախությամբ ուզում եմ նշել, որ այս տարի էլ նման նախագծեր ունենք, բայց ձեր թույլտվությամբ դեռ փակագծերը չբացեմ։ Կարծում եմ դեռ ժամանակ կունենանք փակագծերը բացելու, Տիկին Ղարդյան։
Կարծում եմ շատ կարևոր գործ եք անում եւ Շնորհակալություն։ բոլորի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Շնորհակալ ենք։ Իսկ ինձ մնում է միայն հիշեցնել, որ Աթենք ընկերությունը այն հարցերի շարքից, որոնց գիտակները ճիշտ կպատասխանեն, կընտրի լավագույնը եւ հարցի հեղինակին կպարգեւատրի 50,000 դրամի նվեր քարտով։ Շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Կրիստինա, Լսում եմ, պարոն հաղորդավար։ իսկ ձեզ քանի օր է անհրաժեշտ աշխատանքային պարտականություններից լիարժեք հանգստանալու համար։ 5-ից 7 լրիվ բավարարում է սովորաբար, եթե շատ երկար ժամանակ արձակուրդ գնացած չեմ լինում, սովորաբար 5-ից 7 օր պասիվ հանգիստը լրիվ բավարար է վերադառնալու համար։ Այսինքն հետազոտությունը ճիշտ էր, մոտավոր 8-րդ օրն էր ասում։ Այո, բայց շոփինգի վերաբերյալ էլ ցավոք ես ունեմ նույն հետազոտությունը ինքս իմ ու իմ շրջապատում գտնվող շատ մարդկանց համար, դրա համար շատ մոտ էր թվում տարբերակը։ Դեմ չեմ։ Ձեր դեմ խաղում է Դավիթ Աբգարյանը։ Ինժեներ Երևանից։ Առաջինն այն է, երբ ամեն ինչ հայտնի է, սակայն ոչինչ չի ստացվում։ Երկրորդն այն է, երբ ամեն ինչ ստացվում է, բայց ոչ ոք չգիտի, թե ինչու։ Երբ առաջինը միավորվում է երկրորդի հետ, ոչինչ չի ստացվում եւ ոչ ոք չգիտի, թե ինչու։ Ուշադրություն հարցը։ Ինչի մասին է այսպես ասել Ալբերտ Էյնշտեյնը։ Անվանեք առաջինը եւ երկրորդը։ Ժամանակ։ Մաթեմատիկա հավասարում x-ները ֆիզիկա, ժամանակի Ժամանակ, տարածությունը էներգիա, ժամանակ, էներգիա, երբ ամեն ինչ հայտնի է, Ենթադրություն Գիտելիքություն ես, գիտելիք տգիտություն, Փորձ գիտելիք։ փորձ գիտելիք, ինչ որ համ ժամանակ, բայց ինչ որ փորձ գիտելիքի համադրության Ժամանակով ստեղծում տարածությունը։ ստացվի։ տարբերակ։ Ենթադրություն ու առաջինը ապացույց։ ուրեմն հիպոթեզ հայտնի է, չի Էյնշտեյնի հետ ստացվում։ կապված երաժշտություն, Ենթադրություն, վստահություն, ֆիզիկա տարածություն ժամանակ Ինչա սիրել, x-ները իրավունք, y-ները թեորիա եւ անհայտները պրակտիկա։ թե ամեն ինչ հայտնի Թեորիան է եւ պրակտիկան всё-таки ինձ էլ է տես թվում, էլի։ բա իրար հետ համադրելուց չի ստացվում ու չգիտեն։ թեորիան ու պրակտիկան։ Եթե երկուսն էլ մեկը իրար չեն երկուսը համընկնում, իրար չի հետ ստացվում այդ պատճառը։ Այո, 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 այո։ Թեորիան ու Տեսական, պրակտիկան։ Տեսականն ու գործնականը։ Փորձարարական ֆիզիկան, տեսական ֆիզիկա է դու։ Քվանտային կապ, քվանտային ֆիզիկայի հետ կապված բան։ չէ, մի քիչ շուտ էր դա։ Անհայտը հայտնի։ Պարոն Տոնոյան, ով է պատասխանում։ Կպատասխանի Ալբերտը Հովանեսյան։ Լսում ենք ձեզ, պարոն Հովանեսյան։ Ճիշտն ասած, մեր Արամի տարբերակներ ես դրան եմ ավելի շատ հակված։ Ինձ թվում է դա ոնց ճիշտ ձևակերպեմ, թեորետիկ ֆիզիկան օրինակ եւ գործնականը, այսինքն թեորիան եւ պրակտիկան, երբ որ հանդիպում են։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Հովանեսյան, ինչպես է լինում, երբ օրինակ տեսությունը եւ պրակտիկան միացնում եք եւ ոչինչ չի ստացվում։ Դե չգիտեմ, օրինակ ֆիզիկայում գիտնականները, որոնք թեորետիկ ֆիզիկները եւ փորձ անող լաբորատոր ֆիզիկները իրար չեն սիրում, չեն մեկը մյուսից ավելի խելոք է իրան համարում միշտ։ Այդ կոնֆլիկտը կա, էլի, իրանց մոտ ինձ թվում է դրա հետ է կապված։ Հասկանալի է։ Ալբերտ Էյնշտեյնը սիրում էր կրկնել։ Տեսությունն այն է, երբ ամեն ինչ հայտնի է, սակայն ոչինչ չի ստացվում։ Պրակտիկան այն է, երբ ամեն ինչ ստացվում է, բայց ոչ ոք չգիտի, թե ինչու։ Իսկ հա, երբ տեսությունը միավորվում է պրակտիկայի հետ, ոչինչ չի ստացվում։ Եվ ոչ ոք չգիտի, թե ինչու։ Երկում եք հոգուտ գիտակների։ Շարունակում ենք խաղը, 4-րդ խաղափուլ։ Պարոն Խալափյան, Այո, պարոն հաղորդավար։ դուք ոչ միայն սիրում, այլ նաև ստեղծում եք ժամանակակից էլեկտրոնային երաժշտություն։ Այո, ճիշտ այդպես։ Մի փոքր կպատմեք ձեր հոբիի մասին։ Այդ հոբին շատ վաղուց է իմ մոտ առաջացել։ Ես դաշնամուրի դասարան եմ ավարտել 7 տարի։ Հետո ցավոք սրտի դաշնամուրս անհետացավ ու ստիպված էլեկտրոնային երաժշտություն է արդեն գրում։
Հարց Յունի բանկից։ Ուշադրություն, հարցը։ Որն էր պատճառը, որ Տերմինատոր ֆիլմի պրոդյուսերները թույլ չտվեցին Արնոլդ Շվարցնեգերին կրկնօրինակել իր դերը գերմանական շուկայի համար պատրաստված տարբերակում։ Ժամանակ Ավստրիական акցենտը Ավստրիացի հետ կապացին։ Բայց պրոդյուսերները ինչու թույլ չտվեցին։ Միգուցե շատ նատուրալ կաներ ինքը այդ ամեն ինչը, որ Իսկն բնական ստացվեր ու բան չէր լինի, մեխանիկական բանը չէր լինեն, ինչ որ տերմինատորին Խոսքը ժամանակ акցենտ ունենա հենց ավստրիական կամ գերմանական ու Այսինքն արդյունքում կստացվեր, որ առանց акցենտ է խոսում ու այդ մեխանիկական իզումին բնականաբար ավստրիացի է, ավստրիացին գերմաներեն акցենտով է, Ամեն ընդհանրապես չէր ունենա այդ ռոբոտացված акցենտը։ Նաև կարող իր կողմից ավելացներ, ինչ իմանալով սցենարը եւ կորցներ ու բաներ փոխել, իմաստ կարող է փոխել, էլի, все-таки ռիսկ է, էլի։ իմպրովիզացիաներ անելու։ ստիպված կլներ արհեստական ձևով։ ժամանակ Վստահենք Լիլիթին Խաչատրյան։ լսում ենք ձեզ, Լիլիթ։ Պարոն հաղորդավար, մենք կարծում ենք, որ պրոդյուսերները թույլ չտվեցին, որպեսզի Տերմինատոր ֆիլմը Գերմանիայում էլ նկարահանվի, որովհետև Շվարցնեգերը ուներ հենց այդ акցենտը գերմանական, ավստրիական, քանի որ ինքը ծագումով Ավստրիայից է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պատճառը Շվարցնեգերի ավստրիական акցենտն էր, որը պրոդյուսերների կարծիքով շատ մեղմ էր հնչում գերմանացիների համար եւ չէր համապատասխանում Տերմինատորի կերպարի խստությանը։ 3-1։ Հարգելի գիտակներ, մի բան կխնդրեմ, հստակ ձևակերպեք, հա, գերմանական ավստրիական акցենտը ֆրազը այդքան էլ հասկանալի չէր, եթե օրինակ չասեիք ծագումով ավստրիացի էր։ Իգնայք եւ պարոնայք, մեր դահլիճում ներկա է Եվրոստան ույուտ ընկերության համասեփականատեր Դավիթ Բադեյանը։ Բարի երեկո, պարոն Բադեյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Պարոն Բադեյան, արդեն երկրորդ եթերաշրջանն է, դուք կանգնած եք եւ խաղի ընթացքը ներսից գիտեք։ Ինչպես կգնահատեք այսօրվա թիմին, հատկապես եթե հաշվի առնենք, որ նրանք պրոֆեսիոնալներ չեն։ Շատ լավ։ Արդյոք շատ լավ խաղ է ստացվում իրենց մոտ։ Իսկ կառանձնացնեք որևէ մեկին։ Էսպային դեռ ոչ։ Էսպային դեռ ոչ։ Շնորհակալություն, պարոն Բադեյան, շարունակում ենք խաղը։ 5-րդ խաղափուլ։ Լիլիթ, Այո, պարոն հաղորդավար։ դուք կրթություն ստացել եք ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս։ Այո, Իսկ ինչ տվեց ձեզ արտասահմանյան կրթությունը։ տվեց նոր փորձառություն, որոշ իրերին եւ երևույթներին նորովի նայելու, այդ թվում նաեւ կրթությանը նորովի նայելու հնարավորություն։ Իսկ կապեր տվեց։ Կապեր տվեց, քանի որ ուսանողները աշխարհի տարբեր ծայրերից էին։ Օգտվում եք հիմա այդ կապերից։ Ընկերական ոլորտում այո, կապ պահում եմ։ Իսկ գործնական։ Գործնական ոչ։ Ձեր դեմ խաղում է Արտակ Թադևոսյանը, գործարար Մոսկվայից։ 2006 թվականին, երբ արգենտինացի ֆուտբոլիստ Կարլոս Տևեսը տեղափոխվեց անգլիական Վեսթ Հեմ, նա երկար ժամանակ չէր կարողանում լավ մարզավիճակ հավաքել։ Մի անգամ թիմի մարզիչ Ալան Պարդյուն մարզման ժամանակ թույլ տվեց իր խաղացողներին պատիժ մտածել Տևեսի համար։ Պատիժը, որը մտածեցին Տևեսի թիմակիցները, պետք է շարժեր նրա արժանապատվությունը եւ բարձրացներ նրա եսը։ Ուշադրություն հարցը։ Ինչ նրան ստիպեցին անել թիմակիցները։ Ժամանակ։
Տարի հետո գնացել է Manchester United ու հաղթել է լիգան Անգլիական West Ham-ում էր ու այնտեղ չէր կարողանում հայել։ Բրազիլիան համար առաջին կարող է Մարադոնայի նկար են նվիրել կամ նման մի բան։ Իրանց պատիվաստայանն է Արգենտինայի հետ։ Ողերին ինչ որ տշնամի էլի ասենք որ չգիտեմ անընդհատ տենամ որ իրանք լավ են խաղում, լավ են կրում, չգիտեմ Կարա ինչ որ Իրանք որ մեկի հետ են համեմատել։ Այսինքն Արգենտինան շոկ ավելի անցյալից Որտեւ Արգենտինան միշտ տակ է ու իրանք ստիպեցին Անդրեվի տակ Եսասիրությանը պետք է կպնեն, այսինքն ինքը պետք է եսասիրությունը բարձրացնի։ Արժանապատվությունը եւ արժանապատվությունը կպնելու բարձրացնելու համար ես է, ինչ ոնց պատժեցին իրան։ Կարող է իրան համատել են ում հետս դու ում նմանես դու։ Ոնց է Կամ Կարլոս Տերես։ Ժամանակ, ով է պատասխանում։ Փորձեմ ես ձևակերպեմ պատասխանը։ Ուզում ենք ձեզ պարոն Տոնոյան։ Կարծում եմ իրեն ինչ որ համեմատական անցկացրեցին ուրիշ լեգենդար արգենտինացու հետ, օրինակ Մարադոնայի հետ։ Չգիտեմ, հանդերձարանում Մարադոնայի շապիկը կախեցին օրինակ, որ Տևեսի հենց կախիչից։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Տոնոյան, դուք կարծում եք, որ Մարադոնայի նկարը պատիժ է ցանկացած արգենտինացու համար։ Պատիժ չէ, բայց որպես ամոթանք միգուցե։ Թիմակիցները ստիպեցին արգենտինացի ֆուտբոլիստ Կարլոս Տևեսին մարզվել Արգենտինայի սկզբունքային մրցակից Բրազիլիայի հավաքականի մարզաշապիկով։ Այդ տարբերակը դուք ունեիք։ Թիմի հետագա արդյունքները վկայում են, որ դա ստացվեց նրանց մոտ։ 3-2 Արտակ Թադևոսյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յոնի բանկից։ 6-րդ խաղափուլ։ Պարոն Տոնոյան, Այո, պարոն Արտակ։ հավաքականների մակարդակում որ թիմին եք երկրպագում։ Մի քանի։ Իսկ ինչ եք կարծում, որ թիմը կհաղթի այս տարվա ֆուտբոլի աշխարհի առաջնությունում։ Արգենտինան է ուժեղ, Պորտուգալիան է ձգտում։ Տեսնենք։ Իսպանիայի անունը չտվեցիք։ Մեծ երկրպագություն իրանց թիմին։ Բայց գործող Եվրոպայի չեմպիոն են։ Ամեն ինչ փոփոխվում է։ Իհարկե։ Բլից։ 3 հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Մի օր կոմպոզիտոր Գուստավ Մալերը եւ խմբավար Ռիխարդ Շտրաուսը երկարատև զբոսանք կատարեցին բնության գրկում։ Այդ օրը Շտրաուսը պետք է ղեկավարեր իր Սալոմե օպերայի պրեմիերան։ Վերադարձի ճանապարհին Մալերը սկսեց անհանգստանալ, որ կարող է ուշանան պրեմիերայից։ Ժանետա Ղազարյանը Ոսկետապ գյուղից հարցնում է. ինչպես Շտրաուսը հանգստացրեց իր գործընկերոջը։ Ժամանակ։ Չէ, առանց մեզ։ Առանց մեզ դժվար Իսկ թվում է Շտրաուսը ուրիշ ինչ կարա լինի։ Կարող է Սալոմեայի մասն է, ոնց հասկացա գլուխը կտրել։ Մեկը վերջում գլուխ։ Ժամանակ, պարոն Տոնոյան, ով է պատասխանում։ Պատասխանեմ ես, պարոն հաղորդավար։ Ինձ թվում է անհանգստության կարիք չկար, որովհետև առանց իրանց չէին սկսի, առանց դիրիժոր նվագախումբը չի կարող նվագել։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Տեսնելով գործընկերոջ ապրումները, Շտրաուսն ասաց. մի անհանգստացեք, միևնույն է, առանց մեզ չեն սկսի։ Առաջին հարցին դուք ճիշտ պատասխանեցիք։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Վերջերս Բերլինի Ինտերֆիլմ կարճամետրաժ ֆիլմերի փառատոնի ղեկավարությունը հայտարարեց լավագույն ֆիլմի միջազգային
արտասովոր մրցույթի մասին։ Մրցույթին մասնակցելու պահանջներից մեկն այն էր, որ ֆիլմը պետք է ունենար առավելագույնը 90 վայրկյան տևողություն։ Եվս մեկ պահանջ ամենայն հավանականությամբ թելադրվել էր փառատոնի հովանավորի կողմից։ Ալբերտ Մինասյանը Երևանից հետաքրքրվում է. Ինչ պահանջ էր դա, ժամանակ, Հեռախոսը պետք է Հեռախոսով նա տելեֆոն դոկտորը Instagram-ի ինչ-որ հեռախոս էր հովանավորը, տիպը Samsung-ը թե Huawei-ն էր ինչ-որ տես Այո, Չէ, հեռախոսն է, հենց այդ հեռախոսն էր հովանավորը, դրա վրա պիտի նկարած լիներ։ հետ կապված ինչ-որ բան կարա լինի։ Կամ ֆորմատ։ ժամանակ, պարոն Տոնյան, Պատասխանի Ալբերտը։ Մեզ թվում է, որ երկրորդ պահանջը նաև նա էր, որ անպայման այդ ֆիլմը նկարած լինի հեռախոսով, բջջային հեռախոսով։ հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Բեռլինի ինտերֆիլմ փառատոնի հայտարարած մրցույթի պահանջներից մեկը, որ թելադրվել էր փառատոնի հովանավորի կողմից, այն էր, որ ֆիլմը պետք է նկարահանված լինի բջջային հեռախոսով։ Երկրորդ հարցին դուք եւս ճիշտ պատասխանեցիք։ Իսկ հիմա ուշադրություն, վճռորոշ երրորդ հարցը։ Հասմիկ Հակոբյանը Երևանից խնդրում է ձեզ ավարտել գերմանացի բանաստեղծ եւ փիլիսոփա Յոհան Վոլֆգանգ Գյոթեի միտքը։ Չէ՞ որ պսակը հյուսելը դյուրին է ավելի, քան գտնել ժամանակ, Կրողին, հյուսողին, Այս պսակի մասն է։ կրողին, ամենամոտիկ է հյոտեն ասել, կամ հյուսողին կամ կրողին, ավելի դժվար է գտնել ով որ արժանի է, որ իր այդ պսակը գրի։ Կամ կազմակերպել մրցույթ, որ պսակը Հանգերով կրողն է։ ժամանակ, կրկին Ալբերտը պատասխանի։ Մեր միահամուր կարծիքով, որ ավելի դժվար է գտնել այդ պսակը կրողին։ պարզապես կրողին, պարոն Հովհաննիսյան։ Արժանի կրողին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Չէ՞ որ պսակը հյուսելը դյուրին է ավելի, քան գտնել գլուխ նրան արժանի։ 4-2 դուք հաղթեցիք բլիցում։ Մնացած մասը է, քնչի։ Շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Պարոն Հովհաննիսյան, Այո, պարոն հաղորդավար։ երբ աշխատավայրում պետք է հանդիպման մասնակցեք, ժամանակին եք գնում։ Միշտ 10 րոպե շուտ ես այդ ժամանակին շուտ գալու հետ պունկտիկ ունեմ, էլի։ Ինչ առումով պունկտիկ։ Նույնիսկ գերմանացի արմատներ եմ ման գալի, ես միշտ շուտ եմ գալի։ Այսինքն չեք մտածում, որ առանց ձեզ չեն սկսի։ Թեև գերմանացիները կամ ավստրիացիները ոնց որ հենց այդպես էլ մտածում էին։ Հա։ Սլաքի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Վահե Հարությունյանը, շինարար Երևանից։ Ես 4 ամիս նախապատրաստում էի նրա հետ հանդիպմանը։ Գիտեի, որ նա դժվարանում էր հաղորդակցվել լուրջ հիվանդության պատճառով։ 3 ժամում նա մոտ 8 նախադասություն ասաց։ Ես էլ իմ հերթին փորձում էի անհարմար լռությունը լցնեմ իմ խոսքերով։ Ամիսներ անց 2015 թվականի ձմռանը նա առաջիններից մեկը շնորհավորեց ինձ։ Ուրախ եմ, որ չէի հիասթափեցրել նրան։ Ուշադրություն հարցը։ Ասացեք, թե ինչն էր դարձել շնորհավորանքի պատճառ եւ նշեք այդ հանդիպման մասնակիցներից գոնե մեկին։ Ժամանակ։ Հոկինգի մասին Ջոբսի հետ կապված ինչ որ բան է։
15 թվականին Ջոբսը կարաբանը լինի ինձ Հա, բայց No, это был Հոկինգ, իսկ ինչ առիթով էր շնորհավորել, ինչ որ հոդված է գրել, Հոկինգը ինչի համար պետք է Շատախոսության համար։ շնորհավորեր։ Կավան Նոբելևսկի պրեմիա Պոլիցերյան մրցանակ Նոբելևսկի ստացած լինի երկրորդ ֆիզիկայում ինչ որ երկրորդ մարտը կարա Նոբելը։ Սխալ է հանել Հոկինգին օրինակ։ ինչ որ հոդված է գրել, Ձմռանը Սև Նոբելի թեմա երբ են տալի։ Ձմռանը Աշուն չի։ աշուն ծմեր ալ։ Ձմռանը առաջինն է, որ Ձմռանն է լինում շնորհավորել։ Նոբելևսկին, հա, Նոբելևսկին ձմեռն է լինում։ Հա։ Ես անի աշվայ։ Ինչ կապ ունի 15 նոր տարի։ Նոր տարին ինքը ասում է ինչու Ու չեմ հիասթափացրել ձեզ Հոկինգի ինչի համար մասնագիտական ինչ-որ բան մասնագիտական է։ թեմա է։ Ինչ բարտաստ եմ։ Գնում ենք Նոբելևսկի վրա, Հոկինգ ու Նոբելևսկի։ Ժամանակ, պարոն Տոնոյան, ով է պատասխանում։ Քրիստինան Սուկեսյան։ Լսում ենք ձեզ, Քրիստինա։ Մեր համատեղ քննարկումների արդյունքում եկանք, որ նման իրավիճակ կարող էր ստեղծված լինել, որի մասնակիցներից մեկը Հոկինգն էր, Սթիվեն Հոկինգը։ Եվ առիթը ինչի պատճառը առիթը ինչի արդիվ շնորհավորում էր զրուցակցին, կարծում ենք Նոբելյան մրցանակի արժանանալն էր։ Ով էր արժանացել Նոբելյան մրցանակի։ Զրուցակիցը Հոկինգի, ում ցավոք չհասցրեցինք պարզաբանել թե ով էր։ Հասկանալի է։ Իսկ հիմա ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Քրիստինա, Այո, ձմռանը սովորաբար ինչ պարգև են շնորհում։ տարբեր կան, կարծեմ Օսկարը Գրեմին, եթե չեմ սխալվում, հենց այդ Օսկարը, ժամանակ են Գրեմին։ լինում։ Հիմնական միջոցառումները հենց տարեվերջին են ամփոփելու։ Նոբելյանն էլ են, եթե ես իհարկե չեմ սխալվում։ Օսկարը տարեվերջ չէ, բայց ձմռանն է։ Հանդիպումը տեղի է ունեցել դերասան Էդի Ռեդմեյնի եւ գիտնական Սթիվեն Հոկինգի միջև։ Ռեդմեյնը մարմնավորել է Հոկինգի դերը ամեն ինչի տեսությունը ֆիլմում եւ արժանացել է Օսկար մրցանակի այդ դերի համար, չհիասթափեցնելով Հոկինգին։ Այս հարցին դուք պատասխանեցիք կիսով չափ, ցավոք սրտի, մեր խաղում 0-5 միավոր չկա։ 4-3 Վայ Հարությունյանը բերում է երրորդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից։ Մի րոպե ունենք։ Հա, պիտի շարունակենք։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Քրիստինա, Այո, պարոն։ վերջին տարիների Օսկարակիր ֆիլմերից ո՞րն է ձեզ ամենաշատը տպավորել։ Հիմա կդժվարանամ հիշել Օսկար ստացածներից, բայց Գրեմիից կարող եմ ասել, որտեղ Օսկարներից չեմ հիշում այդ ֆիլմը Օսկար ստացավ թե ոչ, բայց կար Պատրաստկովի ոզրաստ վերջի շրջանի սերիալ էր ինքը ավելի շատ Netflix-ի, որը շատ տպավորել էր։ Եթե չեք տեսել, ես խորհուրդ տամ ձեզ, Օպենհայմերը դիտեք Դե, անպայման։ հա, Օպենհայմերը տեսել եմ, շնորհակալ եմ։ Սլաքի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Գուրգեն Գրիգորյանը, տեխնոլոգ Երևանից։ 1920-ական թվականներին ռուս բանաստեղծ հեղափոխության երգիչ Վլադիմիր Մայակովսկին գրել է մի բանաստեղծություն, որում մեղադրել է արտասահմանցուն եւ իր հայրենակցին նախաձեռնություն չցուցաբերելու եւ արքային պաշտպանելու մեջ։ Ուշադրություն հարցը։ Իսկ ինչով էին զբաղվում այդ մարդիկ։ Ժամանակ։ Մայակովսկին դες կոպիտ բան էր պետք է գրել։ Ես Արտասահմանցի ու իր սեփական հայրենակիցը։ ու արտասահմանցի։ Քաղաքական Բայց գործիչների արքային պաշտպանելու Հա, մեկը պաշտպանելու արքային կանանագետներ լինեն տարբեր գինու ինչ երկրներում։ որ հետ կապված մի բան արքային Ո քաղաքականության քաղաքականության կարակապ Կարա փոխաբերական սնունդ գինի ինչ որ բան էին ինչի արքայի մասին կարող է իրանց գրականության արքա, շախմատային ժամանակ թույլ էր դեռ։ շախմատը ռուսական սով։ Չէ, 20-ական Կարա երաժշտության մեջ ինչ որ բան լինի։ Իսկ կարա ինչ որ արաբական թվում է հեղափոխությունը ինչ որ ֆիքսված էր ռուսական հարցը մի հատ նորից։ Ինչով են ինչով են զբաղվում զբաղվում այդ մարդիկ
Սպորտ, երաժշտություն, փոխաբերական իմաստով զենքի մասը։ գրականություն, Իսկ որ զենքի մասով։ Թարգման Ժամանակ, պարոն Տոնոյան, ով է պատասխանում։ Ալբերտին վստահ ենք, պարոն հաղորդավար։ Ճիշտ է, իմ կարծիքին համաձայն չեն, բայց ես ուզում եմ պնդեմ, ինձ թվում է դա խոսքը վերաբերվում էր, չգիտեմ, Մաքսիմ պուլիմյոտին եւ Մաուզերին, իսկ այդ մարդիկ այդ զենքերի հեղինակներն էին, հա, այսինքն մեկը արտասահմանցի էր, մեկը ռուս էր, որ պաշտպանում էին տակավորին։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Տոնոյան, Ես ում եմ, պարոն հաղորդավար։ այդ մարդիկ արտասահմանցին Խոսե Ռաուլ Կապաբլանկաներ, իսկ իր հայրենակիցը Ալեքսանդր Ալյոխինը, Մայակովսկին դժգոհ էր մնացել նրանց շախմատային պարտիայից, նշելով, որ երկուսն էլ վատն են, նախաձեռնություն չեն ցուցաբերում եւ մտածում են միայն արքային պաշտպանելու մասին։ 4-4 Գուրգեն Գրիգորյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Այդ ժամանակ ես ինչու ձեզ դիմեցի, պարոն Տոնոյան, որ ասեցիք Ռուսաստանում այդ ժամանակ շախմատ ով պետք է լիներ, եթե Ալյոխինն էր աշխարհի չեմպիոնը։ Շարունակում ենք խաղը, 9-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն։ Ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին, կամ info@shnik.pr.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև 3w.tv.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Ձեր դեմ խաղում է Էռնա Միրիջանյանը, ուսանողուհի Առինջ գյուղից։ Մի բլոգեր իր հոլովակներից մեկում գրախանութում բացում է Իլոն Մասկի մոր Մեյ Մասկի մոտիվացիոն գիրքը եւ կարդում առաջին նախադասությունը. Իմ ծնողներն ունեին ինքնաթիռ։ Ուշադրություն, հարցը. Ինչ գործողություն է անում բլոգերն այդ խոսքերը կարդալուց հետո եւ ինչպես է բացատրում իր քայլը։ Ժամանակ։ Ինչ պետք է ոնց որ դու հաջողության ես հասնում, ծանոթ հաբես չեմ կարող հիշեմ, так что չեք հիշում։ Որ իր ծնողներն են ունևոր եղել ու այդ առհասարակ տարածված բան է, որ ովքեր հաջողության են հասել։ Բլոգերը նկարել է, խոսել է դրա մասին, փակել է, Ես չեմ համապատասխանում այս կրիտերիային։ ու հետա դրել, որտեղ իրան այդ մոտիվացիան պետք չի, որտեղ ինչ որ մեկը մոտիվացնում, հարուստ ծնողներով մեկը մոտիվացնում է իրան։ Իսկ ինչպես է Իմ թեման չի էլի ու հետա դնում, այսինքն չի կարա մոտիվացի, բայց ոնց է ձևակերպել։ Իսկ ուրիշ վերսիա, եթե Ինչ արել, գնի, կարա նկարահանի դնի, ինչպես պետք չի սկսել գիրքը։ Ապա պայդու իսկ այս ռեյտին ու ինձ գնամ գտնամ ծնողներ, ովքեր հարուստ են, որ ինձ էլ առաջ կտանեն։ Բլոգերը Գնամ ինձ գտնամ ինչ-որ։ Մեյ Մասկ։ Այս ոնց ենք ձևակերպելու։ Իմ երեխա։ Շենք հարցը։ Ինչ գործողություն է։ Պարոն Տոնոյան, ով է պատասխանում։ Կպատասխանի Կրիստինան, բայց պիտի խնդրեմ հարցը ամբողջությամբ կրկնեք, պարոն։ Իհարկե, բայց ես զրուցում եմ այսուհետ միայն Կրիստինայի հետ լռություն դահլիճում։ Մի բլոգեր իր հոլովակներից մեկում գրախանութում բացում է Իլոն Մասկի մոր Մեյ Մասկի մոտիվացիոն գիրքը եւ կարդում առաջին նախադասությունը. Իմ ծնողներն ունեին ինքնաթիռ։ Ինչ գործողություն է անում բլոգերն այդ խոսքերը կարդալուց հետո եւ ինչպես է բացատրում իր քայլը։ Պարոն հաղորդավար, եկեք պատկերացնենք, որ բլոգերը փակում է գիրքը, դնում է հետ տարակի մեջ ու բացատրում է, որ ինքը չի մոտիվացվում, իրեն չի կարող օգնել այդ մոտիվացիոն գիրքը մոտիվացվել եւ առաջ շարժվել, որովհետեւ ինքը չունի հարուստ ծնողներ կամ հարուստ ինչ-որ մեկը, ով իրեն առաջ կտանի ու ինքն էլ կդառնա հաջողակ, հայտնի, հետաբար փակում է, հետ է դնում ու օրինակ գնում է կամ իր գործով կամ գնում է ավելի հարուստ հարազատներ փնտրելու։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
Ամեն դեպքում 5-4 Կրիստինա։ Հոգուտ գիտակների։ Իսկ հարգելի գիտակներ, այս պահին մեր ակումբում սուրճի ընդմիջում է։ Վայելեք Royal Armenia սուրճը եւ թարմացրեք ձեր միտքը։ Շախմատի ոսկի դարը ավելի ուշ է, Ինչ, որտեղ երբ գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, մեր վստահելի գործընկերն է Եվրոստանույութ ընկերությունը, մեր համեղ գործընկերն է Աթենք ընկերությունը, մտքի թարմության մեր գործընկերն է Royal Armenia սուրճը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք և պարոնայք, մեր դահլիճում ներկա է Յունիբանկի օպերացիոն սպասարկման և տեղեկատվական համակարգերի տնօրեն Արթուր Ապերյանը։ Բարի երեկո, պարոն Ապերյան։ Բարի երեկո, պարոն Խաղավար։ Պարոն Ապերյան, 3W ակումբի առաջին մրցաշրջանի հաղթող թիմը Յունիբանկի թիմն էր։ Այո։ Սակայն քանի որ Յունիբանկի թիմը որպես գլխավոր հովանավոր ցանկացած պահի կարող է մասնակցել մեր արտամրցութային խաղերից մեկին, ձեր թիմը իր տեղը զիջեց այս թիմին։ Համաձայն եք նրանց որոշման հետ, թե դուք կառաջարկեիք, որ ձեր թիմը խաղար հիմա։ Կարծում եմ, որ շատ ճիշտ են արել, որովհետև թիմը չունենալով փորձ, բավականին որակյալ խաղ է ցուցադրում, բավականին հետաքրքիր, եւ կարծում եմ մեր թիմը շատ լավ որոշում է կայացրել, որ հնարավորություն է տվել այլ թիմերին ցույց տալ իրենց խաղը։ Ինչպես կգնահատեք այս պահի դրությամբ թիմի խաղը եւ հատկապես ում կառանձնացնեք, պարոն Ապերյան։ Թիմը շատ լավ է խաղում, ինչպես արդեն ասացի, քննարկումներն էլ շատ լավ են, շատ պրոդուկտիվ են։ Չեմ ուզենա որևէ մեկին առանձնացնեմ, որովհետև սա թիմային խաղ է։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք խաղը, 10-րդ խաղափուլ։ Կրիստինա, Լսում եմ, պարոն հաղորդավար։ իսկ ձեր ծնողները ինքնաթիռ ունեցել են։ Դեռ չեմ ճշտել, միգուցե պահել են, ինձ չեն ասում, բայց այս պահի դրությամբ չունենք։ Իսկ եթե դուք որոշեք երբևիցե մոտիվացիոն գիրք գրել, ինչի մասին կլինի այն։ Չգրել մոտիվացիոն գիրք գրելու մասին։ Չեմ սիրում մոտիվացիոն գրքեր, պարոն հաղորդավար։ Ես էլ, այդտեղ մենք երևի թե լրիվ համակարծիք ենք։ Սլակի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Մարմարե արծվի մրցանակակիր Աննա Աստանյանը, ֆինանսիստ Երևանից։ Ուշադրություն, պաստար։ Իսկ հիմա ուշադրություն հարցը։ Ինչպես է այս ծառն անվանել սոցիալական ցանցերի սրամիտ անգլիախոս օգտատերերը։ Ժամանակ։ Մեղրի նմանան, մեղրի բնի նմանան, հաշտվաղ, Սոտաների անգլերեն ինչ-որ հայտնի բար պետք է լինի, ժողովուրդ, անգլիախոս հումորով ինչ-որ բան պետք է լինելու։ Ինտերնետի հետ կապված, քիմիական ինչ-որ միացության հետ կապված, մեղուների հետ կապված, օրգանիկ տրի, օրգանական քիմիա, օրգանիկ տրի միգուցե, օրգանիկ, B3, Eco3, B3, այլ ժամանակակից Honey tree, տրենդայինը։ մեղր, որպես տարբերական մեղրի բաներ։ Հանի տրի բիտրի, հա դու էլ ես մտածում։ Սոտաների Հա, պետք է մեզ րոպեն, եկեք վերցնենք։ բայց ինչ կա, ուրիշ ինչը կարա լինի։ Պլյուս 1 րոպե, պարոն հաղորդավար։ Ինչպես են այս ծառն անվանել սոցիալական ցանցերի սրամիտ անգլիախոս օգտատերերը։ Ժամանակ։ Անգլիախոս ինչ-որ հումորային բառ պետք է լինի, սոցիալական ցանցերում ակարա ցանցերի Hashtag ինչ-որ բան է, համ բուսա, օրգանիկա, 6 անկյունա, 6 անկյունը։ 6 անկյունա, մեղվի փեթակին է, cellular tree,
Հա, սելերն են բջային։ Բջային։ Կարա network լինի ուղղակի ինչ որ կամ համակարգ։ Hexo3 ինչ որ չգիտեմ։ Միգուցե հենց բանը ձևը եկաչափական կապում։ Ես վիճելի է էլի որ բոլոր անգլախոսները օրգանական քիմիայի ֆորմուլաներին են։ Սրամիտ անգլախոս։ Ինչ որ ծիծաղալու բան պետք է լինի, որովհետեւ սրամիտը որ անգլիացի է, անգլերեն ինչ որ բան պետք է լինի, cell phone, cell tree, organic tree։ Անգլիացիներն բնորոշ է թե ուրիշ բաներ դակենք թե այնտեղ գիտեմ սնունդի։ Անգլիախոսը, անգլիացի չի ասում, անգլիախոս։ Hexo3 Hexatry, բայց ծիծաղալու չի hexatry։ Cell tree։ 6 անկյունա։ Ժամանակ ով է պատասխանում, պարոն Տոնոյան։ Փորձեմ ես պատասխանել, պարոն հաղորդավար։ Լսում ենք ձեզ։ Քանի որ անգլիացիներ են, իրանց նուրբ հումորով հանդերձ, եւ ճյուղերը հիշեցնում են օրգանական քիմիայի ֆորմուլաների կառուցվածքը, եւ սա բույս է, բնական է, ու միգուցե անունը դրել են organic tree, օրգանական ծառ։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Դուք անգլերեն գրեթե բոլոր բառերը ասեցիք կապված ծառի հետ, չգիտեմ, օրգանականի հետ։ Պարոն Տոնոյան, իսկ քիմիա անգլերեն ո՞նց է։ Chemistry։ Դուք հիմա ասեցիք ճիշտ պատասխանը, բայց դա արդեն ուշ է։ 5-5։ Աննա Աստանյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին եւ հաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից ճիշտ պատասխանն էր chemistry։ Եվ մենք սկսում ենք 11-րդ վճռորոշ խաղափուլը։ Արծր։ Ապո դու ես պատասխանել։ Ինչ որտեղ երբ խաղի բոլոր սիրահարներին հիշեցնենք, որ 3W ինտելեկտուալ ակումբում պարբերաբար կազմակերպվում են մրցաշարեր, որոնց հաղթողները կստանան բացառիկ հնարավորություն մասնակցելու ինչ որտեղ երբ հեռուստաակումբի 2026 թվականի արտամրցութային խաղերից մեկում լրացուցիչ տեղեկությունների համար կարող եք զանգահարել 041 55 04 96 հեռախոսահամարին։ Ձեր դեմ խաղում է Սամվել Ներսիսյանը, մենեջեր Երևանից։ Տիեզերագնացներ Նիլ Արմստրոնգի, Մայքլ Քոլինզի և Բազ Օլդրինի կողմից 1969 թվականին ստորագրված փաստաթղթերը պարունակում էին լուսին, NASA, Ապոլոն 11, լուսնային հող բառերն ու արտահայտությունները։ Ուշադրություն հարցը։ Ինչ փաստաթղթեր էին դրանք։ Ժամանակ Право не разглашение NDA։ NDA միշտ ֆորնելն է ստորագրում։ Armstrong, Collins, Aldrin, ինչ որ տեսել են։ 11 լուսնային հող։ Լուսնային Այդ հող։ բառերը Գրոնտն է բերած։ Այն ինչ որ տեսել են, NASA, Apollo 11, ինչ որ տեսել են, ինչ որ նկարների Կարող է մեջ է։ հավաստագիր է, որ այդ հողը Տեսել են, որ իրանք այնտեղ այդ ամեն ինչը տեսել են։ որ իրանք են բերել։ Կարող է invoice-ի նման ինչ-որ բան։ Հանձնման ընդունման ակտ։ Invoice հանձնանը։ Նման մի բան։ Գովազդի հետ կապված ինչ որ մի բան, գովազդի իրավունք են տվել, կինոս Կուբրիկի հետ կապված։ Չէ, հենց հողի հանձնման Հանձնման ընդունման ակտ սեփականության վկայական։ ստացել ենք այսքան մի քիչ ավել հետ ենք բերել։ Սեփականության վկայական։ Վառելիքից բացի։ Լուսին NASA Հիմա արդեն սեփականության վկայական։ report բանկ չի կարա լինի։ Բեռնագիր։ Կա սեփականության վկայական, որ այդ պատկանում են NASA-ին, այդ բերածները։ հանձնանը Բայց մի րոպե կարա բեռնագիր։ Ժամանակ Բեռնագիր Պարոն Տոնոյան, Պարոն հաղորդավար, եկեք այս անգամ էլ վստահենք Ալբերտին պատասխանը, ինքը լավ կձևակերպի։ Պարոն Հովհաննիսյան, լսում ենք ձեզ։ Պարոն հաղորդավար, մեզ թվում է դա ինչ որ աշխատանքային փաստաթուղթ է եղել այդ միսիայից վերադառնալիս, քանի որ գրունտի գրունտ են բերել, եւ դա եղել է ինչ որ կամ հանձնման ընդունման ակտ կամ բեռնագիր, որ նրանք բոլորով ստորագրել են, որ այդ
բեռը, այդ գրունտը եղել է Ապոլոնի վրա եւ վերադարձել է եկել է երկիր։ Ինչ որ աշխատանքային տես փաստաթուղթ, կամ բեռնագիր, կամ անձնանըմտման ակտ։ Ուրիշ ինչ փաստաթուղթ կարող է լինել։ Մաքսային հայտարարագիր, չգիտեմ, ինչ որ սենց աշխատանքային փաստաթուղթ բեռը ներկրման համար։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մեկնելու վայրը Լուսին։ Թռիչքի համարը Ապոլոն 11։ Ավիափոխադրողը NASA։ Բեռը լուսնային հողի նմուշներ։ Որքան էլ տարօրինակ հնչի, Արմստրոնգը, Քոլինզը եւ Օլդրինը լուսնից վերադառնալուն պես մաքսային հայտարարագրեր էին լրացրել եւ ստորագրել լուսնային հողի ներկրման համար։ 6-5 հոգուց գիտակների Ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները։ Գալուստ Թարոյան, Լիլիթ Խաչատրյան, Ալբերտ Հովանիսյան, Քրիստինա Սուքյասյան, Արամ Խալափյան եւ թիմի ավագ Սերգեյ Տոնոյան։ Պարոն Բադեյան։ Այո, պարոն հաղորդավար։ Եկավ ժամանակը, որպեսի դուք մեզ ասեք, թե ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Իմ կարծիքով Ալբերտ Հովանեսյան։ Ես լիովին համաձայն եմ, կարծում եմ բոլորն են ձեզ հետ համաձայն։ Այսօրվա խաղի լավագույն գիտակ է ճանաչվում Ալբերտ Հովանեսյանը եւ ստանում է ամերիկացի գրող եւ տնտեսագետ Նասիմ Նիկոլաս Թալեբի «Երբ խաղադրույքը սեփական մաշ կտե մոտիվացիոն աշխատությունը» Եվրոպայի կրկնակի չեմպիոն Գարիկ Կարապետյանի մակագրությամբ։ Շնորհակալություն։ Թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է առաջիկա համերգի հրավիրատոմս 2 անձի համար։ Հիշեցնեմ, որ Մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 20-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտ։ Պարոն Արթուր Ապերյան, եկավ ժամանակն ընտրելու լավագույն հեռուստադիտողին, հիշեցնեմ հաղթող հարցերի հեղինակներին։ Լոլիտա Թայիրյան, արձակուրդի մասին, Արտակ Թադևոսյան, Բրազիլիայի հավաքականի մարզաշապիկով մարզվելու մասին, Վահե Հարությունյան, Սթիվեն Հոքինգի եւ Էդի Ռեդմեյնի հանդիպման մասին, Գուրգեն Գրիգորյան, Մայակովսկու նկարագրած շախմատային պարտիայի մասին եւ Աննա Աստանյան քեմիստրիի մասին հարցերով։ Դժվար ընտրություն է, պարոն խաղավար, բայց եկեք շախմատային հանդիպման մասին, Մայակովսկու նկարագրած։ Գուրգեն Գրիգորյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հարցի հեղինակ եւ ստանում լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունիբանկից։ Աթենք ընկերությունը այն հարցերի շարքից, որոնց գիտակները ճիշտ են պատասխանել, կընտրի լավագույնը եւ հարցի հեղինակին կպարգեւատրի 50,000 դրամի նվեր քարտով։ Տիկին Մարիամ Ղարդյան։ Այո։ Հիշեցնեմ այդ հարցերը եւ դուք ընտրեք։ Համլետ Մաթեոսյան, ձայնալարերի ապահովագրության մասին, Դավիթ Աբգարյան, տեսության եւ պրակտիկայի մասին, Ժանետտա Ղազարյան, Շտրաուսի օպերայի պրեմիերայի մասին, Ալբերտ Մինասյան, հեռախոսով նկարած ֆիլմերի մրցույթի մասին, Հասմիկ Հակոբյան, Գյոթեի բանաստեղծության մասին, Էռնա Միրիջանյան, Մեյ Մասկի մոտիվացիոն գրքի մասին եւ Սամվել Ներսիսյան, տիեզերագնացների ստորագրած մաքսային հայտարարագրի մասին։ Պարոն հաղորդավար, վերջին հարցը։ Սամվել Ներսիսյանը ստանում է 50,000 դրամի նվեր քարտ Աթենք ընկերությունից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV եթերում։